շարունակում ենք լուսաբանել Բաղրամյան պողոտայում տեղի ունեցող իրադարձությունները ուղիղ հեռարձակմամբ։ Իմ զրուցակիցը ՀՅԴ Գերագույն մարմնի անդամ Լիլիթ Գալստյանն է, բարև ձեզ։ Ողջույն։ Շնորհակալություն Լիլիթ հրավերն ընդունելու համար։ Ես կարդացի ձեր հարցազրույցը լրատվամիջոցներին մեկին տված, որում դուք ասում եք, որ սա քաղաքական ցնցում էր ուղղված քաղաքական համակարգի դեմ։ Ինչ ախտանիշ էր, ինչի ցուցանիշներ, ինչով էր պայմանավորված այս ցնցումը։ Գիտեք, վաղուց արձանագրել ենք, որ Հայաստանում ընդհանրապես արժեքների այսպես դեվալվացիա կա եւ քաղաքական ինստիտուտները, հասարակական քաղաքական ինստիտուտները մեր անկախության այս 25 տարիներին կայանալու շատ լուրջ ժամանակահատված ցավոք սրտի դրանք չկայացան եւ քաղաքական խնդիրները փոխանակլուծվեն քաղաքական հարթակներում, քաղաքական ամբիոններում, փաստորեն լուծվում են փողոցում։ Եվ դա կարևորագույն ախտանիշ է, որ այն ինստիտուտները, որոնք կոչված են եւ ծնված են եւ պիտի ծառայեն հանրային սպասումներին, սպասարկմանը պարզապես չեն իրականացնում իրենց ֆունկցիան եւ շատ բնական է, որ այդ պարագայում պիտի ունենաս անհանգիստ փողոցը։ Մեկ անգամ էլ հիշեցնեմ, նաեւ լրացնեմ ավելի ճիշտ, ընդհանրապես ուրեմն մի 10-12 առաջ խորհրդարանում արտահերթ նիստ էր եւ դա համընկավ էլեկտրաէներգիայի հնարավոր թանկացման մասին այսպես հայտարարություններին եւ երբ որ խորհրդարանական քաղաքական այսպես փոքրամասնության կամ անդիմադիր քաղաքական ուժերը փորձում են ներկայացուցիչները փորձում էին խնդիրը բարձրացնել, շարունակ, եթե մի քիչ նուրբ ասեմ, նրանց բերանը փակվում էր, որ իբրև թե մենք իրազեկ ենք, գիտենք եւ այլն, այդպես էլ խնդիրը օրակարգ չմտավ։ Եվ եթե մենք իսկապես ունենային քաղաքական, ուրեմն այն կարևորագույն հարթակ, իսկ խորհրդարանը սահմանադրությամբ էությամբ հիմնական քաղաքական ամբիոնն է։ Եվ եթե խնդիրները այդտեղ քննարկվեին, եւ եթե խորհրդարանը արտահայտեր մեր հանրության իրական քաղաքական քարտեզը եւ կարողանար սպասարկել հանրային սպասումների նկարտումներին, մենք այդ անհանգիստ փողոցը չէինք ունենա եւ մեր փխրուն երկրի համար աշխարհաքաղաքական այս ծանր միջավայրում մենք պարզապես երկիրը ցնցումների չէինք տանել։ Լիլիթ, նախկինում մենք խոսում էինք, որ իշխանությունների ու հանրության միջև կա խզում։ Արդյոք այս շարժումը ցույց տվեց, որ խզում կա ոչ միայն իշխանությունների, այլ նաև քաղաքական այլ ուժերի ու հանրության միջև։ Այդ խզումը շատ վաղուց կա եւ ցավոք սրտի այնտեղ այդ բարիկադը որ կար, վաղուց իշխանության եւ ժողովրդի միջև այդ բարոյական բարիկադը, անհասկացության, անհաղորդության բարիկադը վաղուց կա։ Այդտեղ մենք ունեցանք բարոյական եւ այլ բարիկադներին նաեւ նյութական բարիկադը, մի կողմում իշխանությունը կամ իշխանությունը այս պահպանողները բնույթով եւ մյուս կողմում ժողովրդի մի մասը եւ այդ արանքում քաղաքական ուժերի ներկայացուցիչներ կամ մտավորականներ։ Այս ամենը մեկ անգամ եւս խոսում է չկայացած քաղաքական ինստիտուտների մասին, երկրում համատարած օրենտեսության մասին, միմյանց չվստահելու, չհավատալու, հույսեր չկապելու, դերակատարությունների խեղման մասին եւ մեկ անգամ եւս երևակում մեր հանրության մեջ այն խորը հիասթափությունը, որ կա քաղաքական ինստիտուտների նկատմամբ։ Եվ սրա արդյունքն էլ նաեւ նա էր, որ այս շարժման այսպես ղեկավարները, որոնց գրեթե մենք դեմքով չենք ճանաչում եւ նաեւ այդտեղ հավաքված հանրությունը, մեր երիտասարդները, ես ինքս որ բավական ակտիվ եմ եւ միշտ այսպես հեղափոխական օջախների մեջ կամ կենտրոնում ինձ բոլորովին անհայտ դեմ երիտասարդներ էին, իհարկե գեղեցիկ, հմայիչ, ներքին փայլող աչքերով եւ այլն, բայց ըստ էության նաեւ ցուցանիշը, որ երիտասարդները շարունակ այդ հայտարարությունները, որ չքաղաքականացնել, դա քաղաքական մոլորություն էր ինքն է, որովհետև մաքուր սոցիալական խնդիրներ չեն լինում, մաքուր քաղաքացիական խնդիրներ չեն լինում, դրանք ինքնին քաղաքական են, եւ քանի որ մեր հասարակության մեջ այնքան այսպես արժեզրկում կա, հակակրան կա եւ քարոզչամեքենան, պետական քարոզչամեքենան ամեն ինչ արել որ կուսակցությունները արժեզրկվեն։ Այս արժեզրկման մթնոլորտի մեջ երիտասարդները շարունակ հնչեցնում են, որ չքաղաքականացնել, միգուցե չկուսակցականացնել, ասեն կհասկանայինք, բայց նաեւ այսօր այդ է նաեւ պատճառը չհասկանալով, որ իրենք իսկապես քաղաքական լուրջ մեսիջով էին եկել եւ այսօր ունենք դատարկ հրապարակը, որովհետեւ պորտկումը պիտի ծնվեր, որտեղ կա սոցիալական, հանրային դժգոհություն, ապատիկ վիճակ, երկիրը փոխելու հրամայական, բայց չկան առաջնորդներ։ Եվ բացի առաջնորդները չկան ինստիտուտներ եւ չկա ինստիտուտների գիտակցում, որտեղ մենք 25 տարի շարունակ
ասենք թե ոչնչացել կամ արժեզրկել ենք այդպիսի կարևոր գաղափար, ինչպես ասենք թե կուսակցություն երևույթն է։ Ուզենք թե չուզենք լավը թե վատ, այսօր կուսակցությունները աշխարհամայն, այսպես աշխարհը գլոբալ իմաստով իրենք կուսակցություններն են քաղաքական հիմնական դերակատարները ցանկացած երկրում։ Եվ այսօր այն հանգամանքը, որ մի կողմից ունեցանք ոչ փորձառու երիտասարդներ, որոնք մերժեցին լիդերությունը, մերժեցին քաղաքական ուժերի հետ գործակցությունը, մի կողմում սպասման մեջ գտնող քաղաքական ուժեր, մի կողմում քաղաքական ինստիտուտներ, որոնք իրենց դերակատարության, այսպես անմեղ մոլորության մեջ են իրենց դերակատարությունը չեն գիտակցում կամ ուղղակի մտածելը ցուցված չի Հայաստանում, դրա համար ունեցանք այս վիճակը, բայց այս ամեն ինչի մեջ առաջին օրը շատերի պես ես էլ ոգևորություն ունեի, նաև գիտեք ինչ իմաստով, որ այնուամենայնիվ մեր հասարակության մեջ կա արթուն մի մաս, քաղաքացիական հասարակության մի մաս, որը պահանջատեր է, որը տեր է, որը երկրի համար այն միջուկն է, որի վրա պետք է կառուցենք երկիրը։ Ես ուրախ եմ, որ այս տեսակը կար, բայց նաև սրտիս մի անկյունում էլ տագնապ ունեի, արդյոք հերթական անգամ հոռետեսության, հուսահատության եւ նոր անելի արժեվ չենք կանգնի, որովհետեւ պորտկումը որքան էլ ազնիվ էր եւ արդարացված եւ տեղին, եւ նույնիսկ իշխանություններին օգտակար։ Ես կարծում եմ, որ իշխանությունները բանակցային ցանկացած գործընթացում դրանք քաղաքական թե սոցիալական թեմայով կլինեն, ցանկալի է ունենալ այս պինդ զորակցությունը խնդրի այդ իմաստով, բայց մենք այնուամենայնիվ հիմա մենք ունենք Բաղրամյան Պողոտայի դատարկությունը եւ երկող պարողների այսպես ուրախ մի միջավայր, որը ինքնին քաղաքական չի։ Տարօրինակ չէ կնայեք Լիլիթ, տարօրինակ չէ արդյոք, որ երկրում ունենք տասնյակից ավել ընդդիմադիր քաղաքական ուժեր, մի քանի ընդդիմադիր հասարակական կամ չգիտեմ քաղաքական կազմակերպություններ, որոնք կուսակցություններ չեն, բայց Պողոտան դատարկ է, ունենք դժգոհ հանրություն, Պողոտան արգելափակված է, Պողոտան գրավված է, լավ իմաստով քաղաքացիների կողմից, բայց Պողոտան դատարկ է։ Ինչու նրանք, ովքեր խոսում են հեղափոխության անհրաժեշտության կամ իշխանափոխության կամ համակարգափոխության անհրաժեշտության մասին, այսօր Պողոտայում չեն։ Դա մեկ անգամ եւս երևակեց Հայաստանում քաղաքական ինստիտուտների արժեզրկումի եւ նոր դերակատարություններ ստանձնելու, այսպես մենք ցնցված շախմատի խաղատախտակի պես մի իրավիճակ ունենք, երբ որ բոլոր սոցիալական քաղաքական դերակատարությունները ցնցված են, արժեզրկումը մի կողմից, հանրային սպասումները մի կողմից, եւ գիտեք շատ խորհրդանշական էր այս բարիկադների մեջտեղում մեկ այս կամ այն քաղաքական ուժի ներկայացուցիչների եւ որոշ մտավորականների, այսպես ֆիզիկական ներկայությունը։ Սա փսորած հասարակության չգործող քաղաքական ինստիտուտների ախտանիշ է, որը ինքնին պետության համար է վատ։ Եվ եթե անկեղծորեն ես շատ պիտի նայեմ, որ այս պորտկումը, այս տեսակը գնահատվեր իշխանության կողմից, որովհետեւ երկիրը այս արմատի վրա պետք է կառուցվի եւ շատ քաղաքական ինստիտուտների նախ եւ առաջ իհարկե պատասխանատվության մեծագույն նժար իշխանության այդ ինչպես եղավ որ Հայաստանում արժեզրկվեց ինքնին քաղաքականությունը, ինչպես եղավ որ այս խզումը ժողովրդի եւ իշխանության միջև այդքան անդնդախոր դարձավ, որ անփորձ երիտասարդներ հանկարծ կարողացան մի քանի հազարներ հրավիրել հրապարակ։ Եվ որքան որ մեզ թվում էր, թե դժվար է արթնացումը, բայց կա այդ տեսակը պահանջատեր, իրավագիտակից տեսակը կա։ Եվ ինչպես է լինում, որ այս արժեզրկումի ընդհանուր ձնագնդի մեջ դասը շատերը պետք է քաղաքական կուսակցություններից, քաղաքական դերակատարություն ստանձնողներից, որտեղ մենք հեղինակության խայտառակ դեֆիցիտ ունենք ամեն իմաստով հեղինակությունների։ Ես նկատի չունեմ միայն կուսակցությունները, հեղինակություն ինստիտուտների, ազգային ժողովը, դատաիրավական համակարգը, այս հակակրանքի ատելության, միմյանց ոչնչացնելու, պիտակավորելու, մենք շարունակ այս կամ այն միջազգային կազմակերպության հետ քլրտեսության, չգիտեմ, գրանտակերների, բոլորին փնտրում ենք, թե մեղավորների եւ թե խաղացողների մեջ, բայց չենք տեսնում մեր դերակատարություն։ Ի վերջո, եթե բուն թեմային անդրադառնանք այդ սակագնի, եթե այն ինստիտուտները, որոնք լիազորված են Հայաստանում կարգավորող դերակատարություն ունենալ, ժամանակին կարգավոր էին, բացահայտ էին այդ հեծերում կառավարման խնդիրները եւ այլն, այն ինչ որ իրական ինստիտուտների պարտականությունը մենք այսօր նաեւ սա չենք ունենա։ Ես կարծում եմ իսկապես հերթական անգամ դասեր քաղելու
դասեր քաղելու առիթը ունեն շատ շատերը, բայց ես չի ուզենա նվաստացնել այս շարժումը 10 նորը 10 օր որ ցնցեց Երևանը կամ Հայաստանը եւ ոչ միայն, որովհետեւ մենք բավական լուրջ պիտի ասենք, որ նաև ձեռքբերումներ ունեցանք, որքան էլ երիտասարդները հերքեցին, որ սա քաղաքական չի, փորձեցին մերժել, բայց ինքնին քաղաքական էր, մի կողմից գնդակ ուղղվեց դեպի համակարգին, որ սա ապագա չունեցող համակարգ է, որտեղ խաղի կանոնները փողոցում են փորձում ճշտել։ Բայց համակարգը սասանվեց։ Նայեք, սասանումը միայն այսպես փլուզումը չի, բայց ես կարծում եմ ինքնախոհությամբ կարելի է շատ վերլուծություններ անել։ Այնուամենայնիվ մենք ունեցանք միջազգային լրահոսի անդրադարձը, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, այսպես Եվրամիություն փորձեցին Հայաստանում իրենց դերակատարությունների պատասխանատվությունների շրջանակ գծել, տեսեք բանակցության ինչ որ նյուանսներ գնացին ՌԱՕ-ի, ԵՍ-ի եւ Հայաստանի միջև, հիմա քննարկվում են նոր սեփականատիրոջ խնդիրը, սրանք բոլորը այնուամենայնիվ ձեռքբերումներ են եւ ես որքան էլ որ մենք այսպես ոստիկանության առաջին օրը մենք ունեցանք ոչ adekvat արձագանքը դեպքերին եւ այդ նկարները, որոնք նաեւ գեղարվեստական արժեք ունեին շիթերի եւ այլն ոստացող երիտասարդների, բայց ոստիկանությունը հաջորդ օրերին այնուամենայնիվ այսպես խաղաղ ցուցարարներից համակեցության մի խաղի կանոն ճշտվեց, որը ինքնին այնուամենայնիվ դրական է։ Որովհետեւ հասկացա, որ հանրությունը այլևս չի վախենում ոչ համակարգից, ոչ համակարգին սպասարկող ոստիկաններից։ Գիտեք, վախենալը դեռ քիչ է, այս հիմա բոլորիս համար շատ ավելի կարևորագույն խնդիր մենք ունենք։ Տեսեք, ռուսական քաղաքագետները, մենք հայտնվեցինք ռուսական քաղաքագետների վերլուծության այսպես թիրախում, եւ երբ որ առաջին օրերին փորձում էին մայդանացնել, չգիտեմ, գույներ եւ այլն գտնել, բայց հասկացան, որ այնուամենայնիվ Հայաստանում կա դեռ քաղաքացիական հասարակություն եւ Հայաստանի հետ որպես ֆորպոստի չի կարելի խոսել եւ այլն, իրենք էլ շրջահայաց եղան։ Եվ քաղաքական մի քանի մեկնաբաններ էլ նաեւ այսպես դիսկուրսի մեջ վերցրեցին Հայաստանի քաղաքական կլիմա։ Ինչու է ստեղծվել Հայաստանում այն քաղաքական կլիման եւ քաղաքական միջավայրը, որ հազարներ իրենց ապագան կյանքի ապրելու բանաձևը դրսում են փնտրում Ռուսաստանում կամ Միացյալ Նահանգներում, չէ՞, նաեւ այս քննարկումներն եղավ, բայց մի բան հստակ էր, որ Հայաստանի հետ այնուամենայնիվ մի հատ արժանապատվության նոտա մտավ, որքան էլ այսպես պրովոկացիաներ եղան այդ Մայդանի, խառնակցության, լրտեսներ փնտրելու, չէ՞, ակցենտներ եղան, բայց մենք այսպես բառօգտագործում մենք մաքուր մնացինք, շարժումն էլ ինքը մաքուր երևաց, մնում է այստեղից իսկապես դասեր քաղել թե իշխանությանը, թե քաղաքական ուժերին եւ հասկանալ, որ 25 տարի շարունակ արժեզրկված քաղաքական ինստիտուտներով մենք պետության ճարտարապետությունն ենք խաթարում։ Այս խաթարված ճարտարապետությամբ իրականության մեջ շարունակ մենք ունենանք փողոցը, անհանգիստ փողոցը, որտեղ ովքեր են հայտնվել խորհրդարանում։ Այս մեծ մասը կիսագրագետ եւ խնդիրը չհասկացող, ժողովրդի շահ, առաջնային մանդատ, օրակարգ, արժեկանոնակարգ, դերակատարություն, այս եւ նաեւ պատասխանատվություն եւ այլն եւ իսկապես պետական մտածողություն, նույնիսկ ինչ որ արտահայտություն եղավ դե լավ հավեց դրամի համար, շատ անհարմար է։ Միգուցե շրջահայաց լինեն եւ հասկանան, որ այս խաղի կանոններով Հայաստանի հեռանկարն ենք վտանգում իբրև պետության։ Եվ վերջին հարցը Լիլիթ շարունակում է Բաղրամյան պողոտան փակ մնալ եւ կարծես երկու կողմեր հայտնվել են պատային վիճակում։ Հանրությունը չի կարող հեռանալ առանց լուրջ ձեռքբերում ամրագրելու, իշխանություններն էլ չեն պատրաստվում դիմել բռնի միջոցներով պողոտան ազատելու կամ երթևեկությունը վերականգնելու միջոցների։ Ինչ կարող են անել երկու կողմերն էլ։ Իհարկե ճիշտ է, որ իշխանությունը չի դիմում բռնության, բայց այնտեղ նույնիսկ մարդ չկա, որ դիմեն շատ բռնության եւ այդ պայքարի հակամարտություն չկա եւ ինչ որ իմաստով իշխանությունը շահում է այս իրավիճակից, որովհետեւ իսկապես ռազմավարական նշանակություն ունեցող պողոտան, Բաղրամյան պողոտան 12 օր պահել այսպես ամլացած մի քիչ հասկանալի չի եւ կարծում եմ այս միջավայրում իշխանությունը այնուամենայնիվ շահեկան է դուրս գալիս։ Իշխանությունը շահեկան է դուրս գալիս նաև այն իմաստով, երբ որ նախագահը հրավիրեց բանակցելու, մերժեցին երիտասարդներ առանց հասկանալու, որ այդ հրավերով իրենք լեգիտիմանում էին։
Էդ էլ միգուցե անփորձության կամ ինչ որ հաշվարկների վստահության հիմնավորում էին, որ վստահություն չունեն նախագահի վստահություն չունես, ինչու ես Բաղրամյանը գնա երրորդ մասում արա միտինգը, ինչու ես այդ քաղաքական փողոցում անում։ Մի քիչ անհասունության նշանները շատ կային, բայց ես չեմ կարծում, որ այդպես անելը շատ անելա, իհարկե առաջիկայում չգիտեմ քննարկվում է հետի սեփականատիրոջ փոփոխությունը, տեսեք աուդիտի մասին հայտարարություն արեց, թեև մի քիչ դրա էդ էլ է զարմանալի, որտեղ այն բոլոր ընկերությունները Հայաստանի Հանրապետության օրենքով, որոնց շրջանառությունը կարծեմ 10 միլիոն է գերազանցում, իրենք բնականորեն պիտի աուդիտ իրականացնեն եւ անցեն։ Նույնը մեր համապատասխան հանձնաժողովը միթե չուներ այդ լծակները, որ իր գործունեությունը վարեր եւ հասկանար եւ այլն։ Մի տեսակ զանգը գուժելը եւ արդեն մենք որոշ շարժվում, այսպես ասեմ, որոշ ձեռքբերումներ ունի եւ ես կարծում եմ ինչու՞ չէ նաեւ Հայաստանի իշխանությունները, որովհետեւ այնուամենայնիվ այս օրվա իշխանություններին շահեկան է ունենալ այսպիսի հասարակություն, խաղաղ հասարակություն, բարձր մշակույթով հասարակություն, քաղաքակիրթ պայքարի մեթոդներով մեր մակարդակը, քաղաքական մակարդակը այնուամենայնիվ այսպես լավն էր, առաջադեմ էր, սիրուն էինք, շատ սիրուն էին մեր երիտասարդները, ոչինչ որ այսպես հունավորումը մի քիչ ավելի գեղարվեստական երանգներ եւ շատ սրամիտ այս օրերի բոլոր այսպես ոստիկանապետը Բիբինը հայտնվեցին հումորի գլուխգործոցների կիսակետում այսպես տաղանդով եւ շնորհքով արվեստով էր մեր 10-օրյակը անելը ելքի փնտրտուքը բոլորիսն է նաեւ այն քաղաքական ուժերին ովքեր այդտեղ չէին նաեւ նրանց ովքեր այդտեղ են բայց пассив էին եւ շրջահայացությամբ հասկացան որ իրենք սպառում չունեն եւ իրենք ձախողել են եւ քաղաքական մեյնսթրիմից դուրս են process-ները գնում շատերի համար սա պիտի դաս լինի եւ նաեւ ինքնաճանաչման այսպես մի հայելի հասկանալու որ նոր վիճակներ են ստեղծվում եւ պիտի արժանապատվորեն դուրս գալ։ Իսկ այս բոլորի առանցքում պիտի մի շահ ունենանք Հայաստանի Հանրապետությունը։ Ամեն անգամ մի քիչ չեմ ուզում շատ ռոմանտիկ երևալ, ոչ էլ այդքան ռոմանտիկ եմ, բայց հերթական անգամ ստեղծվել է մի իրավիճակ, երբ որ մենք կարող ենք հանրային համախոհության դաշտում խնդիրներ լուծել։ Մենք գուցե կլուծենք եւ որոշ ձեռքբերումներ կունենանք, չգիտեմ, ձեռքբերումները մի քիչ այսպես թանձր բառ է, բայց որ այսպես մի ձնագունդ այնքան է մեծացել կամ հասունացել, որը լուծումը պահանջում դա հստակ է։ Բաղրամյանը փակ մնա թե ոչ, արդեն ինքը իր հունը պիտի գտնի։ Շատ լավ, շնորհակալ եմ Լիլիթ մեկնաբանությունների համար, հիշեցնեմ, որ ես զրուցում էի ՀՅԴ Գերագույն մարմնի անդամ Լիլիթ Գալստյանի հետ։